Բարի երեք ու հարգելի հեռուստատեսի տղաներ, եթերում շոկ է կար հաղորդաշարն է։ Մենք այսօր ունենք 16 մասնակից, 15 մասնակիցը հերթով են, մեկը աստված իրեն պահպանի, 99 տարեկան արտահերթ։ Եվ ինքն է մեր սեղանի մոտ։ Ինչպես է անունդ, ազգանունդ։ Ներկայացի։ Դե մոտեցի, էլի մոտեցի, բա։ Պապա այդ դերևս կողքը չի ուզում։ Անուն ազգանու՞ն։ Այո։ Ավետիսյան Հովանես Ղազարի։ Օ, Ավետիսյան Հովանեսնա։ Հովանես, մի քիչ պատմի քո մասին, քանի տարեկան ես։ 99 համարի։ Համարիա։ Որտեղից ես։ Ղարսից։ Ծվնի գյուղ։ Ես մեր հաղորդման իմաստը գիտես, չէ՞, նստում ենք երես գնացքը եւ մեկնում ենք դեպի Այրում։ Գնացք վերջի անգամ երբ ես նստե։ Գնացք վերջի անգամ։ Մենակ չասես 15 տիվը։ Որ տիվն ես։ Գնացք չեմ նստե, սամարոտ եմ նստե։ Գնացք ընդհանրապես չէ։ Գնացքն էլ նստել եմ 70 թվերին նետենց։ Հա, դե լավ էլ նստել ես։ Ուր ես գնացել, ուր։ Ուր ես գնացել։ Գնացել եմ Արմավիլ, գնացել եմ Մոսկվա։ Այնց հետաքրքիրա, 99 տարեկան ես, որքան է թոշակդ։ Ինչ է։ Թոշակդ ինչքան է։ Թոշակս 25 25 դե կրկնակի դարձ։ Ուրեմն այս խաղը հետևյալն է։ Մենք պատտում ենք այս ձողը, ավելի շուտ ես ազդանշան եմ տալի, մենք գնացքը պատտում ենք ու մեկնում ենք դեպի Այրում։ Խնդրեմ ձեր որդին թող պատտի։ Պատտի։ Էսկոմ, էսկոմ, էսկոմ խառնեցիր ալիքները։ Հովանես, երաժշտություն սիրում ես։ Հա՞։ Երաժշտություն։ Ահա, որոշապո։ Քո պատվին մի հատ լավ երաժշտություն թողնի։ Ոն չեմ սիրում։ Անուշե գինագի ջանասա ինչ են կանում դեման կանք միասին Երևանի փողոցներով Նստել ես տրտ մագին Այ մարդին չես մտածում դեման կանք միասին Երևանի փողոցներով Կհանդիպենք ուրախ սվարթ ընկերներ Ուղղակիով դիզահղելով դեպի մտած քալենք ու երկենք ծնձալի յանքը մեր կհանդիպենք քեզ աչքուն աղջիկներ ուղղակիով դիզահղելով Հովանես, հարց եմ ուղղելու քեզ, պետք է պատասխանես։ Հա, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Դե մի հատ ասա, ղարսից ինչով ես գաղտել, գնացքով, ձիով, ոտքով։ Չէ, ես ասեմ, ուրեմն խարսա գաղտվանք, որ փախանք մենք, 14 թվին, ես 6 տարեկան էի, մեզ մի հատ հարաբան ունենք, սել էլի, եվ սել են ասում, այս սելով, մեն այն օրին պարծանք, հաց է, տղաշոր է, բան է, պախնում ենք։ Եկանք ընենք առազի գրաղը, այդը թուրկը կապեց զարբը, 12 նավար ենք տնից, մնացի ես ու հերս, մնացած չկան, հիմի ինչ սեմ, առազները չուրետ,
Joğurtu çarptıma. Canavar çıkasın. Borlar yağır bazıngaz meraz martiken. E camanak sele. Selim Asmeli. Ha. Sele. El çampa çıkar joğurtu. Edmerenleri reçin edirdim. Egank Metyer Heres kar Nazi Yesu Heres Heresin zanska sıravın yanı Çeli eski olma Egank Lennagan Egank Lennagan Heres Yuan der Zito Orner tsuner kalum ishun. Nek karadir are knasik et samoda karadi modun sta. El herninche baninche moraza. Ele hatra ish vidanem. Hedo arabo de mutatva knasil nagan. Yotver kasu ver mirasu zertan demnatsi. Her sıkıntılı rivandan olsa. Uremez. Hamarya miyamistiyas manega esyan yam nerecek yardı me at harabakar et harabi kesi patser kesi çaskat. Mezi enzifes me ilek çorsadel kayın havakfank. Karits tundir horing kradin kanu varmeng et petsinga et tundiri banin kradin takmeng iskor arabo delnmei de lena gan zurde didek es amem shorits ma zngerda kahumer sarut Верча асат спая цели мичеве вот хасем хавате эс яне ян туркылсав лесав леннаган лесав леннаган огор орнак тур пацер тогом бундумер тур туркер бундумен кот кодорумен дранц над байрам уненк покер тгаер эди эртмер La hopsem mirape. Ուրեմն խոստանում եմ հրավիրել ձեզ երկու ժամանոց հաղորդմանը, որ դուք ամեն ինչ պատմեք։ Հիմա մի հարց եմ ուղում։ Այս հարցով, քանի որ ուրեմն հասել սիրելի նոնա, մի հատ նայեք։ Արագած ավան 77 միավոր ունես։ Հիմի հարցս ուշադիր լսի, Հովանես։ Հա։ Ինչն է շատ արագ աճում Անդրևից հետո։ Դրանից պատրաստվող բոլոր ճաշատեսակները համեղ են։ Հա։ Ինչն է համեղ, հա՞։ Այսա դուք ասում եք։ Անդրևից շուտ, որ անդրևին աճում։ Ինչն է շատ արագ աճում Անդրևից հետո։ Կարին։ Բացի գարուց, դրանից պատրաստվող բոլոր ճաշատեսակները համեղ են։ Առաջի տարը համեղ են։ Առաջի տարը Ս տարն է։ Սը Անդրևից հետո արագ աճում է։ Անդրևից հետո։ Հա, թփերի տակ, բան։ Անտարում։ Անտարը։ Սունգը։ Էդո։ Ինչա նոր ճիշտ ասես։ Սունգն է, ապրես սունգն է։ Հովանես, այն ժամանակ, որ դու լեննականում էիր ապրում, հեռուստացույց չկար էլ է։ Ոչ, մի բան չկար հեռուստացույցը, թուրքը լսավ։ Թուրքը տարավ։ Հա, թալն ինչ որ կար թալեց, ժողովրդին կոտորեց։ Հիմի նայում ես հեռուստացույց։
Այո։ Որ ալիքն ես նայում։ Ես չեմ, մեկ չեմ տեսում, աշերս լավ չերի։ Մի, ընդեղ մի տելադրի, պետ չի։ Նայում ես, տարբեր ալիքն ես։ Տարբեր ալիքն։ Բայց պուլտ ունի հեռուստացույցը։ Կոճակ սխմում ես, թե ոնց։ Պուլտովա։ Ոնց ես կոճակները սեղմում, բարձանում իչնում ես, թե կաղնած նստած տեղից։ Կոճակները։ Հա, տելևիզորի։ Տելևիզորի համար։ Կոճակները, դե թորներ ունի մերի, թորները կսխմեն կոճակները։ Օգնում ենք ես։ Ես էլ գնալ։ Հիմա մենք քեզ մի հատ տելևիզոր ենք ուզում նվիրել, հեռուստացույց, որտեղ դու ինքդ կարաս կոճակները սխմես։ Քեզ չես Հոյեմ, շնորհակալ եմ։ Խնդրեմ, մի հեռուստացույց մեզ Գյուրին, 99 տարեկան, հարգելի հեռուստայի տողներ։ Միշտ հենց յանքդ երկար լինի։ Շնորհակալություն, ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք, խնդրեմ։ Ամեն ցանկանում եմ։ Լավ լնես։ Որ դու որ հայ ժողովրդին ես կան, օգնում ես, տիրություն ես անում, ումրի երկար լինի, ջանկը երկար լինի։ Դե մենք երկուսս էլ խարսեցի ենք։ Հատ ստեսիս։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Խնդրում եմ առաջի համար մասնակիցը մոտենամ։ Ինչ հաջողություն, հələ սպասի։ Վերջում կարողա ձեր ձեռքի տանք։ Դե եթե շատ հոգնես, կարաս գնաս, բայց հրավիրում ենք քեզ հաղորդմանը։ Ապրես, ապրես, ապրես։ Համեցեք, խնդրեմ, այստեղ դուք եւ ներկայացեք։ Ձեռքդ դուր։ Լավ լինես։ Ապրես, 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 ապրես։ Խնդրեմ, ներկայացեք, խնդրում եմ ձեզ։ Ինչ ասեմ։ Ասում եմ, ներկայացեք, անուն, ազգանուն։ Հա։ Պետրոսյան Ռաֆիկ Հարությունյան։ Հաջողություն։ Ցանկամ երկար ջանք, առողջություն։ Լադոր չտեսնես։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Պետրոսյան Ռաֆիկ։ Որտեղից եք։ Ես Ղարաբաղից ունեմ, դեմ Բաքվի փախստական եմ, ես 17 տարի եկել եմ այստեղ։ 17 տարի։ Հա։ 89 թվին։ Հա, տունը տեղը կորցրել ենք, վեշերը կորցրել ենք, թողել ենք այնտեղ, եկել ենք քինիս քշեր ցերը գլաց հարնում, տղամարդը մի քիչ դերպի տանեմ, էլի։ Հա, հետո մահացա, մնացել եմ ես մենա։ 4 պատի արանքում հանդրակացավալու։ Аэропорт. А. Դե, բայց լավ աշխուժ եք։ Եթե կարողացել եք գրանցվել շոգեքարշին, եկա։ Աշխուժ, ի՞նչ անենք։ Ուար լացնեմ հովային զոխնելու, ապա մարդ պիտի իրան աշխուժ բահի վար մի քիչ երկար ապրի։ Այո, Բաքու որտեղ էիք ապրում։ Բաքու առաջ Բայելու բլի ապրալ, հետո երեքից շատացան, 8 կիլոմետր մը 4 սենեկալ ստում տուվե։ 4 սենեկալը ստում, թողեցին դադարդ վավ ալիևը լացանք, թողեցին դադարդ պախանք։ Դե պարկասում, որ եկի հասել եք բեր հայրենիքը։ Ադե կանի կոպի կաժի մելակ է մլացել, վարկինս մոտը սինար, էլի պարկ աստում, բայց մելակ մարդը մի ծախով գարուն չի լինում։ Ինչ անենք, պսակենք կեզ։ Հա։ Ինչ անենք, պսակենք։ Հիմա մի լավ տիկին կտեսնի ձեզ։ Ասում ես փարք աշու, բայց հարգը շունհակալ եմ, փարք աշու վար սարընք մնացել։ Շատ բարի, ընկեր Պետրոսյան, ընկեր կարելի է ձեզ ասել, ընկեր։ Ոչի, բայց կոմունիստական ինքանքը։ Բանոր մարդ եմ, ես բանոր մարդ եմ, ինչ ասում ես ինձ հարմարա։ Չէ, հարգանք պետք է լինի։ Այդ բանվորին ավելի շատ պետք է հարգենք, քան թե պաշտոնավորին։ Դուք ներողություն, ընկեր Կարապետյան, պարոն Կարապետյան, դուք նաչալնիկ եք, ձեզ կարող պարոն ասեք, իսկ մեզ
İnşo asmak harmana. Yok yaşılmak mezmeran yaşılmak. İnşo naçalnik. Men kavasaren kangnat. Karga yes miyasti jam bartsrem imi kangnat. Yes laselim tu şat martkan şat okneres lavçunaras çankıt yer karini. Kok çankıt yer karini. Çankıt yer karini. Şunha kalema etpes martı estek ka. Şat bari khagi orenkneri gitek. Teselek. Orenkneri da Parkası kıkaram kıpadaskanım, karaçım baktımlam hep. Laf, yekek şarjörek patatum. Patatek, patatek. Abres. Laf ver patatat. Rafikcan, ver çerez yepes gınatk nıste. Ես չերս ինչ գնացք եպես նստե գնացք այո ես 17 տարի չեմ լսել ես պատերազմից հետո չեմ լսել իսկ նրանից առաջ միշտ բաքվից գնացել են Ղարաբաղ եկել են ընտանիքով հիմա երազա գնացքը մեզ համար շատ բարի որտեղ ենք նոնա տասը միավոր ունես արտենի հիմա ուշադիր լսում ես հարցս հա շատ հեշտ հարց է Ուղղակի պետք է ուշադիր լսես։ Ո՞րն է Հայաստանի չքնաղ անկյուններից մեկը, ուր հանգրվանել են բնիկ վանեցիները և ցուրտ կլիմայից դժգոհելով ասել են. Սև վան եկավ գլխներիս, որ տեղն է դա, որ անկյունն է։ Ասել են Սև Վան գամեր գլխներիս Սևան Սևան այո Սևանը ես կողմը էլի դեպի մարտի Շատ լավ մենք իրար հասկացանք հա Սևանը Ես այնտեղ չեմ եղել Հա պետք է քեզ Հա շատ լավ Ես չեմ եղել Բայց ես կողմը Որ կողմը ես Ես Մարտունի Հա Չավարի կողմը Շատ լավ է։ Հարցը Սևանի մասին էր, դու ակամայից ասեցիր։ Ակամայից։ Դե յա բախտ է, էլի։ Շատ լավ է։ Հարցին պատը։ Կարո՞մ չի, մի քիչ դժվար եմ ասում։ Ձախ, ձախ։ Մի քիչ դժվար եմ ասում։ Նայ ոնց էր։ Ուրեմն վանեցիները, որ եկել են Սևան։ Հա։ Էնվախ Սևան չի եղել, եկել են ու ասել են, որ ցուրտ է եղել, ասել են Սևան եկավ գլխներիս դրանից եղավ Սևան Փաստորեն իրենց վանը Սևան Հասկացա Սևան Սևան Շատ լավ Ինչ նվեր ես ուզում Քեմատախ Դե Պարոն Կարապետյան այդ քուցեր հետա հին շուկտաս բայց մենակ եմելի եթե մի տելևիզոր ունի ինձ հնգրոթ ուն կանե Լոխլավ կլնի։ Հա, լոխլավ կլնի։ Դատ հերստացույց։ Ուրախ եմ, Ռաֆիկ ջան, ուրախ եմ տեսնելու։ Ճանկտ եկար։ Աստված պահապան։ Հա, ուր ճանկտ։ Էս էլ քո հերստացույց է քեզ նվեր։ Խնդրեմ մեր երկրորդ համարի մասնակիցը։ Այո, արգել հերստեիտոներ ունենք երախոսազանք։ Լսենք մեր։ Բարև ձեզ, Տիգրան Կարապետյան։ Բարև ձեզ։ Ես Երևանից եմ, միայնակ Թոշակառու, 77 տարեկան, Վանեցի։ Ահա, Սև Վան եկավ մեկը։ Երբ որ պատում էր այդ հայրիկը, իմ պապան էլ էր պատում, եթե ես կամ ձեզ մոտ, կպատմեմ ինչ որ նա տեսել է թուրքերի ձեռքին։ Հերթագրվել եք։ Ես ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, երկար կյանք ալմեհին բոլոր սիրուն աղջիկներին Տիգրան Կարապետյան խնդրում են թույլ տաք մի քառյակ արտասանել։ Համեցեք։ Կարելի է։ Համեցեք։ Նայում եմ մարդկանց եւ հուզվում նորից։ Բոլորս պիտի գնանք աշխարհից։ Մենք միասին ենք ծնվել համայրա եւ միասին էլ կանցնենք համայրա։ Աշնան են թափում տերևները հին, իսկ մարդիկ բոլոր եղանակներին։ Մարդիկ աստղերի թանկ են, իմացեք, բայց ինչքան կարճ են ապրում, մի տեսեք։ Եվ ես, ուրախ
ուրախ եմ, որ սիրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, թե գուս եվ սիրուս չպատասխանեք։ Կարդում էիք։ Չէ, ես կարդում եմ։ Անգիր էիք, ասում։ Պատասխանես, սիրում եմ, փոքր տասարանիք։ Շատ լավ, կգաք մեզ մոտ և կստանաք մի փոքր նվեր։ Կարող եք վաղը մյուս օր երբ ցանկանաք։ Եղավ, այժմ արգելի հեռուստայի տողներ գովազ դեմեր եթերում։ Արգելի հեռուստայի տողներ, երկրորդ համարի մասնակիցն է մոտեցել մեզ, ներկայացեք խնդրեմ։ Ներկայացի անունը, ազգանունը տասա։ Անունը, ազգանունը տասա։ Հակոբյան Վարդուշ։ Վարդուշն է, այո, Վարդուշ ջան։ Մեկի չի լսում էր անգատ։ Ոչինչ, Վարդուշ ասել է, ես կգոռամ, ոչ, դու մենակ մի մոտեցի, թե լավ ես կանգնե։ Վարդուշ ջան, որտեղից ես? Հոկտեմբերան, Սադրաբաթ։ Չէ, որտեղ, Հոկտեմբերան, թե Սադրաբաթ։ Որ գյուղից ես? Սադրաբաթ։ Սադրաբաթ։ Կային տարեկան ես? 24 թիվն եմ։ 24 թիվ։ 82 տարեկան։ Այո։ Թոշակարու ես։ Այո։ Խաղի օրենքները գիտես, պետք է պտտենք, նստենք գնաց։ Ինչու։ Մի։ Պտտ բռնես ստեղից։ Լավ, բարձա։ Ինչպես ես Վարդուշ։ Հա։ Ոնց ես։ Ոչինչ էլ։ Լավ է, շատ բարի։ Երաշտություն սիրում ես? Սիրում եմ։ Քո համար, քո պատվին մի հատ լավ կատարում։ Люди встречаются, люди влюбляются, женятся. Мне не везёт в этом так, что просто беда. Вот наконец вчера вечером встретил я девушку. Там, где тревожно гудят, стучат поезда. Звонный вагон вошла она, улыбнулась из окна. Поезд тронул, а я вслед, лишь рукой помахал ей в ответ. Волосы светлые, в косы сплетенные, а в глазах... Нона, Сирель Нона, уренкасе. Գնացքը կանգ առավ Արագածում 77 միավոր։ 77 միավոր Արագածում։ Հիմա ուշադիր լսիր, միշտ դու կանգնի, ես մոտենում եմ։ Ինչպես է կոչվում ռադիոն արևմտա հայերենում։ Ռադիոն գիտես ինչ բան է։ Սիրեցում ենք հա։ Հիսարի մոտի գոլոսեն։ Ինչպես է կոչվում ռադիոն արևմտա հայերենում։ Բարացի նշանակում է խոսքը, ձայնը, աշխարհով մեկ սփռով տարածքով։ Ոնց է կոչվում։ Ես չեմ կարող դա հանեմ։ Ուրիշ հարց տամ, հա՞ կես։ Լավ, տանք ուրիշ հարց։ Լսի ուշադիր, լավ, ուրիշ հարց եմ տալի։ Բարձրահասակ դեկորատիվ ծառատեսակ։ Ասա։ Ես էլ չեմ կարող ասեմ, որովհետև անգրագետ կինեմ, ինչ եմ ասում։ Շատ երկար ծառ, չգիտես անունը ոնց է, ադրատ է գրագետ լինելը, երկար ծառ, ոնց է անունը։ Չէ գիտես, բայց հեռուստացույցի անունը գիտես, չէ։ Հա, դի գիտես։ Դի գիտես, մի հատ հեռուստացույց տվեք, դի Վարդուշ, ինչ ասեմ, հա, ինչ ասեմ, չէ գիտի մարդը, ոչ ինչ, սպասի, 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 Արգելի հեռուստայի տողներ, այդպես էլ է պատահում, դե հեռուստացույցի անունը գիտի, մնացածը չգիտի, ոչ, գուցե
Մենք հաստենք այդ հասակին մենք էլ չիմանանք, որտեղից գիտենք։ Տիկին Մանյան է մեզ մոտենում, երրորդ համարի մեր մասնակիցը։ Եկեք մինչ խոսենք Տիկին Մանյայի հետ, պատասխանենք մեր հեռուստադիտողին, ունենք հեռախոսա զանգ։ Բարի օր ձեզ, հարգելի Տիգրան Կարապետյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ուրախ եմ։ Ես ձեր մշտական ամենաշատ հեռուստադիտողն եմ։ Ամենաշատ։ Եզակի։ Ա, եզակի։ Ձեր շատ հետաքրքիր մտահղացումներով լեցուն, բազմաբովանդակ հաղորդաշարերը հիացնում են բոլորիս։ Հավատացեք, որ ձեր բոլոր գործերում մենք քեզ հետ ենք։ Շնորհակալ։ Ընդունեք իմ երաշտական ողջույնը, որը սիրով նվիրում եմ ձեզ, Տիգրան Կարապետյան։ Ընդունում եմ։ Եվ պատճառելով բոլորից բարձր տրամադրություն։ Ամեցեք, ամեցեք։ Մի օր քինամ, տեսնամ դնս ծրման, մի ղաշան աղջիկ կանանց կարմի շրման, ասի աղջի հուվս ինչի մանկի կես, դու իմ սազի վերին լարին տուրկի կես, այշան տղա աղջին քուհար քումարան, ինձ ասում են մանած դայուն թամարան, սազիտ լարին կրո տարչում են լավ հսկած, տում եմ քնեմ ճմը պարած խրախկած, պայնում ձեր վերանց հաստարի եկիր, մեր պանին ու չուրա թանը կյուղացի, իմ հեր եկավ շանը պետը երկալավ, աչկի տակին մի մտ քանար ձեզ տրավ, էտ խեյսին իզուր տեղը շարավ տամ, հինչը սզմ Դե լավ։ Եթե ես ինձ ուր տեղը շարավտամ, ինչը զորավ քնա, դարմանը քամուն տամ, հա, մտքը ծորա, դալամ, ուզումս ինձ հարցկաս, քինանք իրար ջան ջան, ասենք ջան լսեք, թե ուզումս ինձ ձեր տոնը հարստանիս, վախումամ համ տանիս, համ էր փոշմանիս։ Ապրես, ապրես։ Ես քայն տարեկան եք։ Ես 55։ Իշքան 55։ 55 երիտասարդ տիկին եք։ Ադամանդի կոչում եմ տալի ձեզ։ Շնորհակալություն Տիգրան Կարապետյան, շնորհակալություն։ Շատ բարի, Տիկին Մանյան է մեզ հյուրընկալել և ողջունում ենք ձեզ Տիկին Մանյան։ Նորապես ներկայացեք ձեր ազգանունը։ Թոփչյան Մանյա, 81 տարեկան։ Թոփչյան Մանյա, 81 տարեկան, որտեղից եք? Ծնվել եմ Կրասնադարում, ծնողներս Էրզրում, Ղարս, Սարղամիշ։ Ղարսեցին, այսօր չգիտեմ ինչու կես Ղարսեցին, շատ ուրախ եմ։ 42 թվին աշխատել եմ որպես բուժքույր Երևանում, բայց 44 թվին Հայաստանում օպտիկա չլնելու պատճառով ինձ ուղարկեցին Մոսկվա, սովորել եմ բուժ օպտիկան և աշխատել Երևանի օպտիկայում մինչև 54 թիվը, որից հետո Գյումրիում եմ աշխատել մինչև 92 թիվը, երկրաշարժին եղել եմ Գյումրիում, այնտեղ էլ հաշմանդամ հաշմանդամ Ղարսից գաղտացները անպայման կապ ունեն Գյումրու հետ, Լենինականի հետ, ինչ անենք, այդպես ստացվել, որ Լենինականը մեզ սիրով ընդունել է Ղարսից գաղտացներին, և այսօր մենք փառք Աստծո, և շնորհակալություն լեննականցիներին, և մեր հայ ժողովրդին։ Եվ որպես շոգ եք հարցի, 1938 թվին Գյումրին տվել է առաջի շրջանավարտները այդ երկաթուղային տեխնիկումի, որոնցից մեկը Թոփչյան Գևորգ Նաղարսեցի։ Պաստորս տեղել ենք կապված։ Շատ բարի, Տիկին Մանյան, մենք ձեզ սիրում և հարգում ենք, դուք դա գիտեք, այո։ Մենք էլ նմանապես ձեզ ենք սիրում հարգում և ձեզ շատ ջերմ բարևներ, ինձ նման Հաշմանդամ, Լիլիթից, Գևորգից, որ միշտ հաղորդումները ձեր բաց չենք թողնում, Սևան չենք կարողացել գալ, բայց միշտ ձեզ հետ ենք եղել, երգել ենք, պարել ենք, ուրախացել ենք, հրճվել ենք այդ ձեր ավտոբուսների շարասյունը, թե ինչքան համերաշ ժողովուրդը սիրով, ուրիշ անգամ տեսնում ես մի քանի հոգի թե խնջուկ են անում, անպայման պետք է պրոբլեմ լինի, կռիվ լինի,
բայց ձեզ մոտ այնքան է ժողովուրդը սիրում ու հարգում, որ ոչ մի անգամ պրոբլեմ չի առաջացել։ Շատ սերով ձեզ սիրում հարգում են բոլորը։ Քինգ հոգի գնում են լողանալու, մեկը խեղդվում է։ Հա, այն է, մենք դարանք 10,000 հոգի մի դեպք չեղավ, որովհետև մենք այդտեղ բարի դաշտ էր եւ մենք սիրում էինք միմյանց։ Մենք հետ ձեզ էինք սիրում ու աղոթում էինք Աստված ջան։ Մի պրոբլեմ չառաջանա ձեզ։ Շնորհակալություն, շարժվենք, գնացինք։ Ո՞նց եմ շարժվում։ Այո, պատատեք, պատատեք։ Էդ կոնց է։ Շատ լավ է, վերջ։ Նորմալ է։ Էսա Պաստորին այս գնացքը Սպիտակ, 30 միավոր։ Տիկին Մանյա, մի քիչ բարդ հարց է, բայց ես մտածում եմ դուք Ապարակտի հեշտ հարցնայիք, բարդն եմ ճոտ։ Ես չեմ, ճիշտ ասած ես չեմ ընտրում, համակարգիչ դա ընտրում, Տիկին Մանյա։ Լսում են։ Կույսի համաստեղությանը, որ համաստեղությունն է հաջորդում։ Կույսից հետո ո՞րն է։ Կույս համաստեղությանը, որ համաստեղությունն է հաջորդում։ Այդ աստղագուշակը ինչ է դեք ասում։ Հա, ես մի քիչ հուշեմ ձեզ։ Չէ, այդ աստղագուշակի մասին կույսն է։ Այո։ Համաստեղություններ կան, կույս համաստեղությանը, որ համաստեղությունն է հաջորդում։ Ես դրանց այդ կան չեմ։ Հա, հիմա լսեք, ես հուշում եմ ձեզ։ Չէ, ուզում եմ ասել, ես դրանց այդ կան չեմ։ Հիմա դուրս կգաք։ Հիմա շատ լավ դուրս կգաք։ Ուրեմն գնումներ կատարելիս ամեն օր շփվում ենք նույն անունը կրող առարկայի հետ։ Կշերք։ Այո, կշերքն է։ Տիկին Մանյա, հաղթահարեցինք դժվարությունը։ Այնպես չի, որ չգիտենք, ամեն ինչ գիտենք։ Ժամը 4-ից տաքսի է սպասում, շատ հուզված եք, կարծում եի բավական չեմ կարողանա հասնել։ Ղոչաղեք, եկել եք, հասել եք, հաղթել եք եւ ի՞նչ նվեր եք ուզում։ Աստված ինչ կկամենա ձեր ղամքով։ Չէ, այստեղ Տիկին Մանյա։ Ինչ որ կտակ։ Ահա։ Դուք ասում եք, չէ։ Մեկին մեկ, մեկին երկու, մեկին մեկ։ DVD։ Ուզում ես դե հեռուստացույց։ Հեռուստացույց։ Խնդրեմ հեռուստացույց։ Իսկ բանը դուք ձեր ցուցակում էպիլատոր ունեիք։ Ահա, մի հատ էլ էպիլատոր տվեք։ Ոչինչ, դա էլ ձեզ բայց ինչ է կանելու։ Այդ տարիք դրեց։ Ես կոմ դրեմ, կտակ, հիմա կտակ։ Տիկին Մանյա, շնորհակալություն ձեզ։ Ինչ եք ուզում։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ինձ օգնեցիք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հարևաններին։ Կարմիր Խաչի մեր տնորեն Մուրադյանին, Մնացականյանին, առողջապահության այդ նախարարությանը, որ ինձ օգնում են Կարմիր Խաչում բուժվելու, որտեվ եթե ես կորցրել եմ ոտերս, գոնե ձեռքերս ինձ լրիվ ապահովում են այդ բուժումից շատ գոհ։ Կարմիր Խաչում մի հրաշալի մարդ կա, տնորենը, որը մեր արաբկիրից է, մեր մխիկն է, որին մենք սիրում հարգում ենք։ Վերջ, ուրիշ մարդ էլ պետք չէ խառնել։ Ինքնա, ինքնա Տերը Տիրակալ է, Կարմիր Խաչի ինքն էլ քեզ սիրում է ու որ անգամ նա քեզ զիջում է։ Մենք եմ ողջունենք մխիկին։ Ու ողջունում եմ բոլոր գյումրեցիներին։ Շնորհակալություն, խնդրեմ Տիկին Մանյա։ Մի քիչ օգնեք։ Հարգելի հերոստայի տողներ, ունենք հեռախոսազանգ։ Ալո։ Այո։ Уважаемый Тигран Карапетович, приветствуем вас и программу «Паровоз» и всех ваших прекрасных сотрудников. И хочу прочесть стихотворение, посвященное нам всем, которую сочинила дочка, тоже больная, тоже инвалид. Ну что делать, такая судьба. Можно прочитать? Хандрем. Вас Тиграном нарекли, имя громкое вам дали, сердцем добрым одарили и здоровье подарили, чтобы вы народ подняли и народу доверяли, и народ, доверив вам, прошагавший по местам святым и дорогим всему армянскому народу, вместе с вами победил и на пьедестал. На первом месте встанем за руки держать и с победой дружно вместе против всякого чари потанцуем кочари. Дорогой Тигран Карапетович, желаю вам крепкого здоровья, чтобы мы все вместе дошли до всякого прекрасного.
Շնորհակալություն, Մհամեդ ցեք մեզ մոտ դուք էլ կստանաք մի փոքր նվեր, շնորհակալություն ձեզ։